Դեռևս նոյեմբերին տնտեսական մրցակցության պետական պաշտպանության ներդիմել սոցապ նախարարությունը մրցույթի կասկածի առիթ էր դարձել 5 տոննա լոլիկը ընդամենը 210 դրամով գնելու առաջարկը։ Ընկերությունը հետագայում հրաժարվել էր պայմանագիր կնքելուց պատճառաբանելով, թե մրցույթի պայմանը սխալ է հասկացել։ Շատ հնարավոր է, որ 2-3 ընկերություններ միասին պայմանավորվեն, չէ՞, նրանցից մեկը ներկայացնի նման գնային առաջարկ, ցածր գնային առաջարկ, ինչի արդյունքում ըստ էության բացառվում է հնարավոր սակարգումը, նվազեցումը, եւ ըստ էության դրա արդյունքում մրցույթում հաղթող դառնա այդ ցածր գնային առաջարկ ներկայացրած ընկերության հետ փոխկապակցված մեկ այլ ընկերություն։ Կոնկրետ այս դեպքում մյուս մասնակիցները զրկվել են սակարկելու եւ գին նվազեցնելու հնարավորությունից։ Հակամոնոպոլ Մարմինը 2018-ին ստուգել է 3300 մրցույթ, 60%-ը կատարվել է մեկ անձից գնման մեխանիզմով, ինչը թույլատրվում է միայն բացառիկ ծառայությունների դեպքում։ Տարբեր պետական մարմինների կողմից ավելի քան 150 միլիոն դրամի պայմանագրեր են կնքվել տարածքների վարձակալության նպատակով առանձին տնտեսվարողների հետ։ Մինչդեռ եթե այդ ամենը իրականացվեր մրցույթով, մրցակցային եղանակով, շատ հնարավոր է, որ ձեռբերվեն շատ ավելի մաչելի։ Մոտ 1.5 միլիարդ դրամի տպագրական ծառայություններ եւս ձեռք են բերվել ոչ մրցույթային պայմաններով։ Պատվիրատու պետական մարմինների կողմից նախ եւ առաջ ընտրվել են այդ դասագրքերի, ուսումնական նյութերի եւ այլ ընկերքերի հեղինակները։ Հեղինակները իրենց հերթին արդեն իրենց հեղինակային իրավունքները փոխանցել են առանձին տպարանների։ Այստեղ էլ ստացվում է, որ արդեն իսկ տպարանների ընտրության հարցում մրցակցություն չի կարող լինել։ Եղել են դեպքեր, երբ պատվիրատուն նշելով ապրանքի տեխնիկական չափորոշիչներ, դրանով իսկ ուղղորդում է մրցույթի մասնակցին։ Երբ որ մենք դիտարկում ենք այդ պարամետրերը, տեսնում ենք, որ այդ պարամետրերին բավարարում է միայն մեկ կոնկրետ մեքենա։ Ֆիրմայի մեքենա, այո։ Այլ նմանատիպ պարամետրերով այլ մեքենա չկա։ Հակամոնոպոլ մարմնում համոզված են խտրական ու կամայական որոշ մոտեցումներ բացառելու նպատակով, օրենսդրական որոշ փոփոխություններ ուղղակի անհրաժեշտ են։ Վահե Կոստանդյան, Տիգրան Բաբայան, Լուրեր։